Ողջույն։ Ալիք մեդիայի հարթակում Ալիքի վրա հաղորդումն է։ Մենք գտնվում ենք Գյումրիի Ասլամազյան քույրերի պատկերասրահում։ Այսօր իմ հյուրն է նկարիչ Վահագն Ղուկասյանը։ Շատ ուրախ եմ ձեզ հյուրընկալվել, ձեր քաղաքում են գտնվում։ Եվ այսօր թեմաները կլինեն բազմազան, որովհետև դուք ոչ միայն զբաղվում եք կերպարվեստով, այլ նաև ղեկավարում եք Գյումրիի Գեղարվեստի Ակադեմիայի մասնաճյուղը։ Միևնույն ժամանակ բավական ակտիվ հասարակական գործունեություն եք ծավալում, թանգարանն եք ղեկավարել և նկատի ունենալով նաև քաղաքի առանձնահատկությունները և գեղարվեստական միջավայրը, վստահ եմ, որ ծրի նախընտրությունները բազմազան են և կապվածությունը քաղաքի հետ այլ հարթության վրա է գտնվում։ Առհասարակ նկարչի համար և միջավայրը ստեղծագործելու համար տրամադրում եմ, կարողանում եք այստեղ գտնել են ինչ-որ ուզում եք որպես նկարիչ։ Նախ եւ առաջ շնորհակալություն եմ ուզում հայտնել հրավերի համար, շատ ուրախալի էր ինձ հրավեր ստանել և գտնվել ձեր տաղավարում։ Իրականում քաղաքը շատ տրամադրող է և երևի թե բոլորը կփաստեն, մասնավորապես արվեստագետները Հայաստանում, որ Գյումրին երևի ամենատրամադրող քաղաքներից է, որովհետև ինքը շատ բազմաշերտ է։ Նաև ինքը կոնտրաստների քաղաք է, այսինքն այդ, չգիտեմ, իհարկե ամբողջ Հայաստանն է կոնտրաստների քաղաք եւ Անդրկովկասը, բայց մեր մոտ հա այդ կոնտրաստները շատ ակներև են, նաև այդ չերտերի մեջ կտեսնես կոնտրաստ։ Կոնտրաստը նաև թե մշակույտային է, նաև այդ էլ իհարկե արդարացվել է մարդկանց մեջ, որտեղ մարդիկ են շատ կոնտրաստների տեսակների բաժանվում, ամենաներկամիտ հումորից մինչև ամենասուր եւ ամենաավանդականից մինչև ամենաժամանակակից է։ Էդ էլ նաեւ ինքը անընդհատ ռեսուրս է, որը մշտապես մեզ ցույց է տալիս, որ իսկականից իրականում ամենաավանդականից Գյումրին կարող է լինել ամենաժամանակակից եւ ամենապատրաստը։ Դրա առօրինակը շատ միշտ մի քանի անգամ է ասել եմ եւ միշտ ինձ զարմանալի եղել, որ Ավերիչ երկրաշարժից հետո 1997-98 թվականներ եւ Գյումրիում քաղաքում համերա ոչինչ չկա, ոչ մի բան չկատարվում եւ 98 թվականին առաջի անգամ Գյումրու ժամանակակից Սարսի կենտրոնի կողմից հասարակական կազմակերպություն բացարձակ ոչ պետական ֆինանսավորմամբ, այսինքն եվրոպական համակարգի վրա դրամաշնորհային ծրագրերով եւ այլն եւ այլն ստեղծվում է մի միջազգային փառատոն, որի ընթացքում ավերակների վրա այդ ժամանակվա ամենահետաքրքիր եվրոպական եւ համաշխարհային մեծության արվեստագետներ ցուցադրվում են եւ գյումրեցին շատ լավ են կանում։ Այստեղ շատ հետաքրքիր է այդ բիենալեների խաղացած դերը եւ միևնույն ժամանակ ժամանակակից արվեստի նկատմամբ հասարակության տրամադրվածությունը, որովհետեւ գյումրեցիները խիստ քննադատել։ Թե արվեստի համար, թե երաժշտության համար առհասարակ շատ դժվար է նրանց ճաշակշռել, էլի։ Մինչեւ այսօր կտեսնեք, որ ինքը շատ ավանդական է ու նաեւ կապված է նաեւ առաքելական եկեղեցի ծու հետ, իհարկե չի կարելի ասել միայն հարակելական, որովհետև Շիրակի մարզը նաև տարբեր ֆրանկները, ֆրանկները ունեն, կաթոլիկ համայնք էլ մեծ ունենք եւ մեծ գյուղեր ունենք, որոնք ամբողջությամբ կաթոլիկ են, այսինքն բայց համայնք, որը բաղկացած է խիստ ավանդական եւ կրոնական կախվածությունից, սիմվոլներից, նույնիսկ արվեստագետներ ունենք, որ սիմվոլիզմը շատ մեծ ազդեցություն ունի իրենց գործերի վրա եւ դրան զուգահեռ ժամանակակից ամենավերջին արվեստի գլուխգործոցներ, մտահոգություններ, որը գյումրեցին շատ հանգիստ է տանում, երևի թե մյուս քաղաքներում այդ ավելի բարդ կլիներ համայնք եւ ժամանակակից արվեստը իրար հետ աշխատած փող ներգործության խնդիրը իրար հետ համադրելը։ Եվ այնուամենայնիվ այդ բիենալեների ազդեցությունը շատ մեծ եղավ եւ ոչ միայն Գյումրիի վրա, նաեւ Հայաստանի վրա առհասարակ։ Եվ այդ ժամանակների համար ստեղծագործական բումը, որը որ ակնկալվում էր գոնե 90-ականներից եւ 2000-ականների սկիզբը, մի տեսակ ինչ-որ կապանքներից ազատագրման շրջան կարելի համանել, որովհետեւ ավանգարդի, մոդեռնի մեծ ազդեցությունները թոթափելով գալ մինչեւ նոր ժամանակ այդտեղ նոր շնչառություններ բերում։ Այդ շատ մեծ նոր շնչառություններ, շատ ճիշտ է, որովհետև ինքը էլի ասեմ, ինքը մի միայն արվեստի մասին չէ, ինքը նաև արվեստի ձևերի, արվեստի գործիքների փոփոխությունների մասին էր, որովհետև եթե մենք 80 տարի սովոր էինք սովետական Հայաստանում մշակույտային քաղաքականություն, որը ղեկավարվում էր վերևից, տարբեր կառույցների եւ գործիքների միջոցով, նկարիչների միություն եւ այլն եւ այլն, եւ ֆինանսավորումն էլ էր այդպես գալիս եւ նկարիչը գիտեր, որ ինքը պետական պատպերի, պետական զակազի քանդակի կոմբինատ կար, մի բան, որ եվրոպայաբար տարօրինակ է։ Կոմբինատ, միություններ եւ այլն եւ այլն, իսկ բիենալեն ինքը եկավ նաեւ մարդկանց
mod, ինչի չէ, մասնավորապես արվեստագետների մոտ, այս նոր շունչի, նոր ժամանակների փոփոխությունների շունչը բերել, եւ ինքը նաեւ շատ առիթ հանդիսացա, որ ամբողջ Հայաստանում մշակույթային մշակույթը սկսի նորովի աշխատել նոր գործիքակազմով։ Ու ամենահետաքրքիրն է, որ 97 թվականը կարելի է համարել Հայաստանի, մասնավորապես Հայաստանի հյուսիսային մարզերի համար ինքը վերածնունդի ժամանակաշրջան, որովհետև նաև 97 թվականը Գյումրու ժամանակակից արվեստի կենտրոնի ստեղծումն էր, որը հետո բիենալեներ էր անելու տարածաշրջանում եզակի միջազգային փառատոն, ու առաջինը, որտեղ Անդրկովկասում առաջին միջազգային բիենալեն Գյումրիում արվեց ու շարունակաբար արվում էր։ Եվ հետո մերոնց մասնակցությունը միջազգային Վենետիկի նշանավոր բիենալեն բազմաթիվ արվեստագետների մոտ։ Հետո նույն Գեղարվեստի ակադեմիայի Գյումրու մասնաճյուղի հիմնադրումն էր։ Ու նաև բացի Գեղարվեստի ակադեմիայից կոնսերվատորիա, թատերական ինստիտուտ, այսինքն ինքը իրական մշակույթային այստեղ վերածնունդ էր ապրում քաղաքը։ Բայց կարելի ասել, նույնիսկ այդ պահին շատ ինքը քաղաքի համայնքի համար շատ կարևոր դեր էր, բայց իրանք երևի թե այդ պահին չէին էլ հասկանում, թե ինչքան կարևոր ազդեցություն է ունենալու 25 տարի հետո ու ինչ են խոսելու 25 տարի առաջվա։ Այսօր ղեկավարում եք, հա, 3 ամբիոններից, հա, կազմված ինստիտուտի մասնաճյուղը ու միևնույն ժամանակ բավական հետաքրքիր սերունդ է գալիս մտածողության առումով, որովհետև Երևանից դուրս լինելով միևնույն ժամանակ հետաքրքիր կերպով այդ մրցակցությունը կա։ Միշտ բոլոր արվեստագետներն էլ գիտեն, եւ այսպես ներքին այդ շրջանակի խոսակցության, որ գյումրեցիները փայլուն գրաֆիկներ են։ Դա իրենց բանն է, էլի, առանձնահատկություններից մեկն է, եւ դա պարունակում է նաեւ գրքային կուլտուրան, գրաֆիկական ճաշակը, հա։ Այսօր այդ դպրոցները պահպանել են իրենց ազդեցությունը։ Կան այդ դպրոցները գոյություն ունեն, ինչ որ միջանակ։ Դեթե կարելի ասել, որ ինքը, եթե խոսենք իմ համար, մինչև 97 թվականը Գյումրին որպես այդպիսին դպրոց չի ունեցել, այսինքն գոնե բարձրագույն ուսումնական հաստատության տիպի, ունեցել է շատ կարևոր մեկ դպրոց, այդ Մերկուրովի նկարչական դպրոցն է, որտեղ ամենատաղանդավոր նկարիչները հայաստանյան անցել են, դասավանդել են, նույն Ասլամազյան քույրերը առաջ իրենց կրթությունը ստացել են Մերկուրովի անվան առաջի նկարչական դպրոցում։ Իհարկե այն ժամանակ դեռ Ներկրովի անվան չէր կոչվում, դա 1916-17 թվականներն էր, բայց որպես Գյումրու դպրոց ինքը շատ կարևոր է 97 թվականից սկսած։ Նախ ասեմ, որ ինքը մենք այդ շենքի մեջ 3 բուհեր ենք, որոնք 3 Երևանյան բուհերի մասնաճյուղեր են, բայց իրենք լինելով մեկ շենքի մեջ բացարձակ առանձին կառուցում։ Չնայած աշխարհայացքային տարբերություններ կան, դա հարցապես այն ժամանակ Լորիս Չկնավորյանը, երբ որ իր մտահղացումը ուներ Գյումրիում, Գյումրից դարձնել իրապես արվեստի մայրաքաղաք, ինքը կարողացավ այդ շենքը վերակառուցել, եւ 3 մայր բուհերը, Թատերական ինստիտուտ, Գեղարվեստի ակադեմիա եւ կոնսերվատորիան որոշեցին իրենց մասնաճյուղերն ունենալ։ Մեր մոտ Գեղարվեստի ակադեմիայի Գյումրու մասնաճյուղը ինքը այս պահին ունի 7 մասնակցություններ, 4 ամբիոններ, ու կարելի ասել 25 տարին շատ կարճ ժամանակահատված են տանուր համաշխարհային արվեստի մեջ, բայց 25 տարվա մեջ ունեցել ենք շատ լավ շրջանավարտներ, ունենք արդեն կայացած դպրոց իր ուրույն ձևով, որը նաև շատ-շատ տարբերվում է մայր բուհից, եւ նաև ի պատիվ մայր բուհի կառավարման ինքը մշտապես ազատ է թողել։ Ստեղծագործական առումով, ժամանակակից արվեստի ուղղության առումներով եւ այլն եւ այլն, եւ մենք այսօր այն բաները ունենք, որը օրինակի համար բացակայում է նույն մայր բուհում, օրինակի համար մենք ունենք այսօր դարբնագործության ուղղություն, գունավոր մետաղի մշակում, որը մեզ համար ոչ միայն ինքը նոր մասնակցությունների դասավանդումն է կազմակերպում, այլ տեղային, այո, տեղային այն ավանդական արհեստի եւ արվեստի ճյուղերի զարգացման եւ պահպանման ուղղված։ Իհարկե նաեւ ունենք գրաֆիկայի, եթե գրաֆիկան, այդ գրաֆիկան, գրաֆիկայի գեղանկարի գրաֆիկայի քանդակ ակուստի մոդելավորում, գրաֆիկայի ուղղությունով ելի նորից տարբերվում են, օրինակ մենք մեր բուհը միակ բուհն է, որը հագեցված է գրաֆիկայի այն տիպի լաբորատոր հագեցածությամբ, որտեղ կարող եք այլընտրակային բացի ավանդական գրաֆիկական տպագրությունից նաև ավանդական տպագրություն անել, այդ ցիանոթոպիան է, չգիտեմ, օիլ պրինտ եւ այլն, նման է, մետաքսի տպագրական լինոգրավյուրա մնացածներ։ Ավանդականը միշտ ունեցել ենք եւ կարողացանք վերջերկու օֆորտ, ակվացինտա, լինոգրավյուրա, այդ ամենը ունենք ավանդականից զատ, բայց այլընտրակայինը նաև տարբերվում են ամբողջ Հայաստան։
Հա, սա շատ հետաքրքիր է։ Եվ միևնույն ժամանակ բավական 7000 տարիքում է ղեկավարել թանգարանը, եւ թանգարանի ընթացքն էլ ինձ ծում ամ բավական հետաքրքիր է, որովհետեւ այստեղ անտա ծուսադրություններ, անտա դասախոսություններ, բան հեշտակ կյանքի կոչել կամ հեշտեր կյանքի կոչել այդ ամենը, որովհետեւ բարձ սոցիալական պայմաններ, հա, քաղաքի կեսը գտնվում էր բանից քաղաքից դուրս, մարդիկ գնում էին արտագնա աշխատանքի, առանձնապես սիրտ չկար եւ բազմաթիվ բաներ։ Հո, խնդիրներ ծանր։ Էդ էլ սկսվեց, նախ առաջ ինչի թանգարաններ, որովհետեւ շատ կարևոր հարց է կոնե իմ համար, իմ ստեղծագործական կյանքի ու աշխատանքի համար, որովհետեւ ինքը միամիտ չեղավ 2015 թվականին ղեկավարել Մարիամ Եվերանուի Ասլամազյան քույրերի պատկերասրահ։ Իհարկե չասեմ, որ կյանքիս երազանքը դա չէր, ոչ մի ադմինիստրատիվ աշխատանք, ոչ մի արվեստագետի երազանքը դա չի, որովհետեւ երբ որ դեռ սովորում էի կամ սովորելուց հետո միայն սիրում էի նկարչություն նկարել եւ արվեստագետ լինել, հատկապես որ վատեն չգնահատվեց նախագահական մրցանակ երիտասարդ մասը, հա, հատկապես որ գնահատվում էի 2011 թվականին, 2010 թվականի նախագահի երիտասարդական մրցանակ ստացա, ֆիգուրատիվ մեծ կոմպոզիցիաներ էի անում, ցուցադրվում էի, արդեն այդ տարվա մեջ հասցրել էի Երևանի նպակում ցուցադրվել անհատական ցուցահանդեսով։ Դա հետաքրքիր կյանքի համար։ Շատ հետաքրքիր էր, նաև շատ օգնողներ կային այդ պահի դերությամբ, Արման Գրիգորյանը, որը մշտապես եղել էին կողքին եւ կարելի ասել արվեստագետ, որը մշտապես կակնած եղել երիտասարդ արվեստագետների կողքին, այսինքն ցուցահայացքով, ցուցահանդեսներ, դիպլոմային աշխատանք, որը նորից գնահատվում էր եւ խոսում էին դրա մասին, հետո նախագահի մրցանակ, բայց եկավ մի պա, հա, հետո Գյումրու, երբ որ անընդհատ այդ տան 2008 թվականից աշխատել եմ նաեւ կամավոր հիմունքներով Գյումրու ժամանակակից արվեստի կենտրոնում, եւ 2011-ին մեկ անընդհատ խնդիր ունեինք, ինչ էր կատարվում, անընդհատ խոսում էին, որ բիենալեներ կա, մեծ արխիվներ կան, տարբեր բիենալեներից մնացած, բայց ցուցադրվելու տարածք չկա։ Ես էլ փորձեցի այդ ամեն ինչին ավելի արվեստայինորեն մոտենալ եւ արվեստագետի ձիրքը, այսինքն կիրառել տարբեր գործիքներ եւ չփողոքվել եւ պետությունից միայն բան չզել եւ մենք հիմնադրեցինք Գյումրու ժամանակակից արվեստի թանգարանը, որը շարժական թանգարան էր ու ինքը թանգարանի պրոտոտիպ էր, շատ հետաքրքիր մոտեցում։ Շարժական թանգարան թեթև կոնստրուկցիայով, չկախված ֆինանսական միջոցներից, որտեղ ուզում ես 30 ռուբլիվ ցուցադրես, որտեղ ուզում ես կտանես, կտնես, դա լինի, գիտեմ, սամանային գյուղի սամանապարծեր սարի վրա, թե քաղաքի կենտրոնում, թե Երևանի կենտրոնում, հրապարակի վրա, թե կենտրոնական հրապարակի վրա, ու ցուցադրում ենք ժամանակակից արվեստ։ Ու ես մշտապես ասել եմ, որ թանգարանը ինքը ինքը կարևոր ինստիտուցիան է, որտեղ ինքը պետք է լինի հետազոտական, կրթական ու մշակույթը զարգացնող ուղղություն, ցավոք սրտի, ու ես անընդհատ բողոքվում եմ, որ մեր թանգարանները, մասնավորապես պետականների մեծ մասը, գոնե մարզերում այդ ուղղությամբ չի զբաղվում, այլ թանգարանները զբաղվում են միայն պատի վրա նկար կախել սկզբունք, որպես ցուցասրահ, ոչ մի հետազոտական ուղղություններ։ Հետո առաջա ստացանք, որ հա, ես ստացա, որ 2015 թվականներ, դեռ 14 թվականին անընդհատ առաջարկում էին, որ անընդհատ բողոքում ես, որ պետականները լավ չեն աշխատում, դե արի աշխատի, դե արի աշխատի։ Հետո որոշեցի, որ հա, պետք է աշխատել, որովհետև ոնց որ բարդ կես գում քո երկրի, մասնավորապես քո համայնքի համար, մասնավորապես եթե դու հասկանում ես, որ ինչ-որ բաներ կարելի անել, այսինքն միշտ էլ կողքից փողոքվելը եւ թերություններ գտնելը ճիշտ է, բայց ներսում այդ թերությունները շտկելը հնարավոր է թե չէ։ Դա ամենադժվարը։ Շատ դժվար է, բայց շատ հետաքրքիր է։ Ու 4 տարվա մեջ կարողացանք շատ շատ հետաքրքիր փորձառություն ունենալ եւ նաեւ Ասլամազյանների հավաքածուների, հա, արտաթանգարանային ցուցադրություններ, հետաքրքիր։ Առաջինը Հայաստանում արեցինք, որ ամբողջ, նա սկսեցինք ամբողջությամբ, ելի եմ խոսում մարզային մասին, մենք ունենք շատ հիանալի թանգարանային աշխատողների խումբ, ունենք շատ հիանալի թանգարանների միջազգային միության ICOM-ի հանձնախումբ, այսինքն ունենք շատ հիանալի, այսօրվա դրությամբ շատ ուրախալի է 7000 թանգարանային մասնակիցներ, որոնք արդեն Ահարկին ադմինիստրատիվ մասի երիտասարդացումը հնարավորություն տվեց նոր հայացք բերել։ Ու տեսնում ենք, որ նաև պետությունը այդ երիտասարդներին շատ շանսեր է տվել այս ծառայությամբ, ու շատ թանգարաններ հիմա երիտասարդներ են ու իրական շատ որակյալ մասնակիցներ, որ ուղղակիորեն աշխատում են հենց իրենց մասնակցությամբ եւ շատ ճիշտ։ Բայց այդ պահի դրությամբ էլի կատարվում էր այն բանը, որ մենք շատ հետ էինք։
Օրինակի համար նույն Ասլամազյան պատկերասրահում ինքը ուներ կապված տարածքի հետ ցուցանմուշների ցուցադրման ընդամենը 10% ներ ցուցադրվում։ Եվ մենք Հայաստանում եղանք առաջինը, որ սովորական մեր Facebook-յան պաշտոնական էջով ամբողջությամբ թվայնացրեցինք եւ հանրային դարձրեցինք։ Հետո կայք ունեցանք, կայքի միջոցով ամբողջ մեր արխիվը կառուցանք հավաքածուն։ Ամբողջ հավաքածուն, իհարկե, այդքան հեշտ չէ, որովհետեւ ելի դու անընդհատ հանդիպում ես ուրիշ ձև մտածող մարդկանց հետ, մարդիկ, որոնք կարծում են, որ պետք չէ այդ ամեն ինչ ավելի հասանելի դարձնել, բայց փաստը ցույց է տալիս, որ այն բաները, որոնք որ ասում էին, որ չի աշխատելու, ամենալավ աշխատեցին։ Իսկ այդ ադմինիստրատիվ ամբողջ գործունեությունը եւ կազմակերպչական հսկայական աշխատանքը թվում է սովորաբար, որ թանգարանները դրանք փակ հաստատություններ են, որտեղ կյանքը առաջ չի գնում, զարգացում չկա, անընդհատ լճացած վիճակ, բայց բոլորովին այդպես չի, որովհետեւ գոյություն ունի ներքին կյանք, անընդհատ կազմակերպող միջավայր, եւ այդ ադմինիստրատիվ կյանքը չէր սպառում նկարչի։ Ես ինձ խոսք տվեցի, որ եթե որպես արվեստագետ ես սպառվեմ, ես անպայման գործից դուրս կգամ, բայց խոստումը այդքան էլ չկարողացա պահել, որովհետև սպառեց որպես ինձ արվեստագետ, ու ես որտեվ նաև այդ իմ թերությունն է, ես ամբողջովին նվիրվեցի այդ ադմինիստրատիվ աշխատանքին, որը բայց շատ ստեղծագործական էր, որովհետև այն բաներն են կարել, որը ինքը ոչ սովորական է, այսինքն լրիվ հակադարձել մի բանը նվեր գնաց մյուսին, էլի լրիվ հակադարձել ամբողջ համակարգին, ու այդ որպես նկարչի աշխով ստեղծագործական այդ ամեն ինչը անել, ու լրիվ հակառակ գնալ համակարգերին ու ապացուցել ամեն անգամ, որ դու ճիշտ ես ու քո արած արվեստի պրոյեկտը քո թանգարանի համար ճիշտ է։ Թանգարանները կարողացանք փաստացի այնպես անել, որ թանգարանը այդ փակ վիճակից իրական դարձավ լրիվ բաց վիճակ։ Այո, մեկ ուսացած, եթե տեսեք 2015 թվականին, նաև ես այդ ոլորտի մասնակից չէի, 15 թվականին ես ուղղորդվեցի մեր արտգործ նախարարության ու Իկոմի կոմից ընդանուր թանգարանակիտություն Ճապոնիայում վերապատրաստվելու, ու հետա շատ հետաքրքիր էր ծրագրել, այդ իրական այն մտածածներ, ինչի համար ես եկել եմ նաև թանգարան աշխատելու։ Եվ շահողուս եկել։ Այո, որպես կառավարչական մոդել ինքը ծրագրին էլ հենց ուղված էր, հենց ինչ որ ես էի խոսում, թանգարաններ եւ համայնքի զարգացում։ Հենց դրա համար էլ ես ասում եմ, որ քանի որ մենք ինչի նկարիչներս անընդհատ մեր մոտ չի ստացվում շուկա ձևավորել, որպես արվեստագետ կայանալ եւ այլն, որովհետեւ մշակութային դաշտը որպես այդպեսին չկա, մանավանդ սովետական Հայաստանից հետո, արդեն անկախ Հայաստանում շատ բաներ դեռ հələ մնացել են սովետականի մեջ, չնայած արդեն սովետը չկա, բայց հələ կառույցները մնացել են, բայց գաղափարները մնացել են, գաղափարները մնացել են, նաեւ դրան զուգահեռ ֆինանսները չկա, ցավոք սերտի։ Որոշ դերերում նույնիսկ Լեոնիդ Բրեժնևը դեռ ոչ չէ։ Դերերից եկած պետական պատվերն ու կոմբինատները չկա քոսի։ Կոմբինատ։ Հա, քանդակի կոմբինատը քոսի դերի չկա։ 30,000 տպականակով տպող բանաստեղծական գրքեր, չէ՞, դա տարօրինակ առնվազն։ Ինչևէ, եւ հիմա մնացել են երեխեքը ու դուք։ Հիմա ստեղծագործական ցիկլի մեջ կարողանում եք երկխոսության մեջ մտնել։ Շատ կարևոր է, որ ասեցի խոսքս չկարողացա պահել, որտեղ իրական 4 տարի շատ քիչ ստեղծագործեցի, ու ինձ շատերը նույն Երևանյան ընկերներս նոր 2015 թվականից սկսած ինձ ճանաչում են որպես ադմինիստրատիվ աշխատող, վաստանորապես տնօրեն, բայց բանվորի կարգավիճակում, այդ շատ կարևոր է, հա, որ մշտապես բանվորի կարգավիճակում եմ ինձ զգացել ոչ թե տնօրենի, բայց հա 2019 թվականից, երբ որ արդեն ելի հետ վերադարձա, ես ամեն ինչին զուգահեռ Գեղարվեստի ակադեմիայում մշտապես դասավանդել եմ, ու դասավանդել եմ միմիայն այն առարկաներ, որ ինձ դուր է եկել, միշտ այդպես է եղել։ Երբ որ ես արդեն Գեղարվեստի ակադեմիան ղեկավարման համակարգում էի, կարելի ասել, շատ կարևոր, երբ որ դասավանդում ես, դու պետք է անպայման, երբ որ խոսում ես նկարչությունից, դու պետք է անպայման նկարանես, որտեղ ուսանողը քեզ չի հավատա։ Ուսանողը կուզի այն ինչ որ խոսում ես, թեկուզ փորձառություն, այդ քո կյանքի փորձը, արվեստի մասին քո գաղափարները եւ այլն եւ այլն, ուսանողն ուզում է տեսնի։ Եթե ցույց չես տալիս, ինքը չի հավատա։ Ու նաեւ լավ դասավանդելու կրթել համար դու իրապես պետք է լինես նաեւ լավ ստեղծագործ, կամ կունենա լավ ստեղծագործող կամ ստեղծագործական process-ի մեջ։
Փաստացի այն բացերը որ կար, որպես նկարիչ Վահագն Ղուկասյանին կոնե ճանաչելու համար, էլի կամ ես կոնե ինձ որպես նորից նկարիչ տեսնելու համար վերագտնելու։ Հա, 2019 թվականին արդեն արեցի մեր Գյումրիում Բեռլին Art Hotel-ում Գալերի 25 ցուցասրահում ցուցահանդես ունեցա, որը 2 տարի աշխատել է ցուցահանդեսությամբ, որը պրոյեկտ, որը 3-4 տարի աշխատել է իտերաբար եւ սկսվել էր Փարիզի Cité-ի իմ Art Residency միջոցով, մեկ ամիս ապրեցի է Փարիզում, ստեղծագործեցի, նյութեր հավաքեցի։ Պրոյեկտ, որը կոչվում էր Ծայների Ստվերներ եւ մինչեւ այսօր անում եմ, ու կարելի ասել այսօր շատ բուրըն ստեղծագործական պրոցեսի մեջ եմ եւ կարողացել եմ ադմինիստրատիվ աշխատանքից հետո կարողանալ վերադառնալ եւ կապացություն կա Փարիզի հետ։ Շատ եք ճամփորդել։ Շատ եմ ճամփորդել, երևի այն երջանիկներից եմ, որովքեր ով հնարավորություն ունեն այդ աշխարհի տարբեր մարտահարկերում լինել եւ ինչ որտեղ կա, որտեղ մնացել է այդ ստեղծագործական բանը, կապվածությունը։ Նկարչյանը դա կարևոր հանգամանք է։ Շատ կապվածություն է մնացել Ճապոնիայից եւ Ֆրանսիայից։ Ֆրանսիան շատ լուրջ ազդեցություն է ինձ վրա թողել, բայց օրինակ ասեմ, Ֆրանսիա չի ապրի։ Բայց Ճապոնիա։ Ճապոնիա կապրի, Ֆրանսիա չի ապրի, բայց երկուսն էլ շատ մեծ տպավորություն են թողել ու պատկերացրեք 2017 թվականին մեկ ամիս մնալով Ֆրանսիայում, դեռ 4 տարի ֆրանսիական ազդեցության տակ շարքեր եմ անում։ Հետաքրքիր է։ Իհարկե, հետաքրքիր է։ Եվ ստեղծագործական առումով հիմա ինչ փուլում եք։ Ստեղծագործական առումով հիմա շատ կարևոր փուլում եմ, որովհետև կարողացել եմ այնպես անել, որ ինքը աշխատանքային լուրջ պրոցեսի, ստեղծագործական լուրջ պրոցեսի մեջ եմ եւ փաստացի եթե իմ արվեստը նայեք, ինքը 3-4 տարին մեկ կամ 5 տարին մեկ ամենաշատը լրիվ նոր ոճի ուղղությամբ վրա եմ աշխատում, լրիվ նոր թեմաների։ Այս պայտորությամբ կարելի ասել շատ բուրըն է, որտեղ 2019 թվականից, 20 թվականից սկսած, սկսեցինք նաև աշխատել ամերիկյան Ստոկտոնի համալսարանի հետ ու պրոյեկտ էինք անում, կապված հայոց ցեղասպանության, միգրացիայի, արվեստագետի դերը, նաև միգրացիոն այս համակարգերի կամ ամբողջ գլոբալիզացիոն միգրացիան շատ դեր կարևոր դեր ունի։ Թե նաև արվեստագիտը լավ ինչ է մտածում եւ ինչով կարող է այս ամենի մեջ ինչ որ ներազդել, օգնել կամ չգիտեմ ինչ մեսիջներ անել։ Նաև իհարկե Հայաստանը, որը անընդհատ միգրացիոն թեմաների մեջ է, ցեղասպանություն եւ այլն եւ այլն, եւ անընդհատ գլխներով անցնում են տարբեր փորձություններ, հա, իրականում այդ փորձությունների սուկայը շատ դժվար է ստեղծել։ Արվեստագետը մի մասը վերջին դեպքերից հետո ներփակ կյանք է վարում եւ դա ոչ այնքան քննարկելու առարկա է, որքան ուղղակի դիտարկելու։ Փակվել եք։ Այդ պահերին իհարկե փակվել է, որովհետեւ ահավորը չի կարելի, գիտեք, այս կոնտրաստները կամ այդ շեղումները, որ կան, աղ է, այդ պատերազմները եւ այլն, դրսի աշկի համար, դրսի արվեստագետի համար հետաքրքիր է, երբ որ ինքը կա, նյութեր հավաքի կնա, բայց երբ որ դու ներսում ես ապրում, այդ ահավոր բան է, ստեղծագործելն անհնար է այդ պահին։ Բայց իհարկե դու ել նաև քեզ անընդհատ բան ես անում, կողքիստանում ես ես ասում ես, որ չէ, դու որպես արվեստագետ պիտի խոսես այս մասին, պիտի ամբողջ աշխարհին ինչ որ բան ասես, պիտի նաև ներկայացնես, պիտի խոսես, որ ամբողջ աշխարհին արվեստի լեզվով դու ասես, որ ես ճիշտ չի եւ կա հայ, հային վերացնել, հայ տեսակը վերացնել չկա եւ հայկական արվեստը այդ զուտ անձնական կամ ազգային արվեստ չի, այդ համաշխարհային արվեստ է։ Ու մեշտապես էլից է գալիս նաև այդ ներփակվածության խնդիրը, որ մենք փորձում ենք անընդհատ վազել բացառիկության հետ, մոռանալով, որ դա դիտելի է այդ ամբողջ աշխարհի ներկապնակի վրա։ Եվ մենք կարևոր ենք այնքան, որքան որ մեր ներդրումն ունենք այդ ամբողջի մեջ։ Շատ կարևոր է դա այդ ուղղությամբ անպայման աշխատել, մոռանալով քո անձնական ամեն ինչը, մոռանալով այն դժվարությունները, որ անընդհատ կա, մասնավորապես ապրելով Հայաստանում եւ Գյումրիում։ Այո, 2020 թվականին ունեցա ցուցահանդես արդեն Նյու Ջերսիում եւ Նյու Յորքում, որի նախագծի անունը Ծայների Ստվերներն էր ու ինքը կապված էր սկսած 18-19-րդ տարից, այդ մեր նախնիների ծայներ, մշակույթ, միգրացիա, տեղահանումներ Հայաստանի։ Նույն ամբողջի գերազանցական արտացոլում։ Դրանք գերազանցական արտացոլում ու հետո եւ 2021 թվականի հոկտեմբեր-նոյեմբերին Մոսկվայում ցուցահանդես ունեցա, էլի նույն խորագրով անհատական ցուցահանդես, ու ամենահետաքրքիրը այն է, որ ես
ինքնագիտակցորեն եմ երևի դրան ավելի շատ մոտեցել, բայց ու գույները շատ վառ էին, նախկինում ավելի մոնոխրոմ էին, որտեղ հիմնականում տնության ստվերների շարքեր էին. Ես դա հիշում եմ։ Բայց այս վառ գույների մեջ, մասնավորապես այդ ցուցահանդեսից հետո, բոլորի մոտ լրիվ ուրիշ կարծիք ստեղծվեց, ու ես որ այսպես չէի նայել իմ գործերին, բոլորը միմյանց խոսում էին պատերազմից, արյունից եւ այլն եւ այլն, այսինքն իրենք ասում էին, որ շատ տխուր գործեր են ստացվել։ Բայց ինձ թվում է, որ այդ կան, այդպես չի, ես որտեղ ավելի շատ խոսում էի հայկականի, վերածնունդի ու մեր ասելիկի մասին, հապակայի։ Ժամանակ ամեր տեղ կդնի և իհարկե նոր հայաց կբերի, որովհետև այդ նոր զգացողությունների տեսանկյունը, որ հաղթահարվի, նոր հայացքով նաև կդիտվի։ Շնորհակալություն, հաճելի է շատ և շատ բազմամովանդակ։ Ալիք մեդիայի հարթակում Ալիքի վրա հաղորդումներ, ես Տիգրան Գրիգորյանն եմ, մեր հյուրն էր Վագն Ղուկասյանը, մենք գտնվում ենք Գյումրիում Ասլամազյան քույրերի պատկերասրահում, շնորհակալություն։